Խմբագրում եմ, ջուր եմ տալի։ Հա։ Անունները արդեն դրել եք՝ Զազո, Զոզո։ Վա, ինչ բա, աշխարհի ամենաբարի կենդանիներից են։ Բա, դպրոցում մենք դպրոցում անցել ես ձի, ձի, փայտե ձի, մեր դռանը կապեցի։ Ով որ ունի էսպես ձի, թող գա մեզ հետ նա մրցի։ Էն, հենա, կապել եք, ձի, ձի, վայ։ Պետք է գտնենք տերերին։ Կայն ես մեկին էյան քշեմ, այն Կանի, մեկը ոժներ։ կանի տերերին գտնենք, էլի։ Ես արդեն ճիշտ ասած այն մեկին մոտիկանում սիրում եմ, բայց ես մեկը չարա։ Հա։ Այս մեկը չարա։ Ասես տենց մի ամի Գեորգի։ Այս մեկին էյան տանը, որ նա դեմքը երևա։ Չի էթում։ Այսինքն երկու օրա հայտնաբերել եք, թե այսօր։ Երկու օր է դրսի բախչին ա եղել, ախպեր, դեզը որ Ա, ձեր խոտի դեզը, եկա դեզը կերել են, հարևաններն էլ իմացել են դուք եք բերել։ Հարևանները գիտեն ես եմ բերել դե կապե։ Այսօր տուն եմ եկել, ասում եմ ձիեր կան, հետա բերել եմ։ Ոյ։ Չէ, այս մեկը արդեն ինձ ճանաչում առավոտվանից։ Որ ինչ մազաթափ, դրա համար գալիս է իր վրեն։ Մի րոպե։ Հա, ասես կապած էլ ախպեր։ Մարտի 1-ն է, գտնվում ենք Կոտայքի մարզի Արգել բնակավայրի 14-րդ փողոցում, որտեղ արդեն 2 կամ 3 օր է տան բնակիչը, ընտանիքի անդամները խնամում են այս երկու հրաշք ձիերին։ Մարդիկ հայտարարություն են տարածել համացանցով, իրենց ծանոթներին են խնդրել, ովքեր որ տեղեկություններ ունեն այս ձիերի տերերի մասին, խնդրում ենք տեղեկացնել, որ այս հրաշք կենդանիները գտնվում են Արգել բնակավայրի 14-րդ փողոցում, չէ, ձեր լուսանջատեք, ձեր լուսանջատեք, 14-րդ փողոցում հոգատար ձեռքերում են, մարդիկ լավ խնամում են, բայց ավելի լավ, ավելի ցանկալի է, որպեսզի հենց տերերը հայտնվեն եւ իրենց ձիերին տանեն, նորից խնամեն, բայց այս անգամ ուշադիր լինեն, որովհետեւ տեսնում եք, ապահով ձեռքերում են։ Էլի եմ ասում, որպես խնդրանք, ով տեղեկություն ունի այս ձիերի տերերի մասին, խնդրում ենք անպայման կարող է կապնվել, գալ Կոտայքի մարզ Արգել բնակավայր մանկապարտեզի մոտ։ Մանկապարտեզի փողոցն է, ավելի կոնկրետ ասեմ, որ հեշտ գտնեք, 14-րդ փողոց, չէ, 14-րդ փողոց։ Փողոց առաջի տուն։ 14-րդ փողոց, առաջին տուն, եւ ձիերին տերերը գտնեն տան տերերին, գան տանեն էլի, այս հրաշք կենդանիներին, աշխարհի ամենախելացի կենդանիներին։ Ապահով ձեռքերում են, մարդիկ խնամում են, կերակրում են, բայց պիտի անպայման խնդրանք, ով տեղեկություն ունի, հիմա ավելի մոտիկից դեմքերը կնկարեմ մեր հրաշքների, անուններն էլ դրել են արդեն գյուղացիները, կատակում են, ասում են Զազո եւ Զոզո։ Հիմա մոտիկից գոնե ճանաչողներ լինեն, տերերին իմանան, ասեն գան շուտ։ Վայ։ Բայց ոտքերը խիա կապած եղել։ Այդպես կապած է եղել, որ երևի հեռու չփախնեն, բայց երևի փախել են էլի։ Դե դրսի բախչեն էլ մեղք էին, ընդ ախպեր։ Ստիպված սենց մի կերպ սենց թողնում են։ Էլի շարս ռեմեն եմ գցես մեկին դե։ Այն մեկին էլ գիտես, չէ՞, հնդիկի նման սենց ռեմենը պրստը գցել են ինձին։ Մի հատ ոնց ուզում եմ երկուսին իրար կողք նկարեմ։ Գագիկ ջան, այս մեկին մի քիչ բրդեմ էս ջան, որ երկուսի պանորաման էլ երևա, էլի սպասի։ Դու որ գաս ես կում, ես էս մեկին կքշեմ։ Այ մի քիչ առաջ գնա։ Չէ, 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 թողեք, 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 թողեք։ Թողեք։ Հմիս հարևանները 4-5 հոգի ես կողքից։ Ասում ախպեր, մեկը գիտեմ դու ես բերի կապել ատը։ Արա շատ կապել ես, ես ալը տանը։ Առավոտից բերել եմ մնացած խոտներ բերել եմ, լցել եմ դեմները։ Ախ, սա գիշեր է շունս հաչում էր, ախպեր, փաստորեն սա որ լուսն է եղել։ Ահա շունս հաչում էր։ Այդտեղ հանդոկի մեջ մեջ շուն։ Տեղերը փոխել են, հա։ Իրանք են փոխել։ Օ, այս հայացս էս ինչ արի, նայ ախպեր։ Այո, մի հատ լույս անջատի փակի։ Տերերը գոնե գան։ Ինչ մեկը շատ Գտնվեն։ Այս մեկը։ Սա վախը մոտ է գտնվում։ Չէ, ախպեր, դες կոփածը ոտերի, ես չեմ։